Անտոխացյանը մներողություն է հայտնում զբաղվածության պատճառով չկարողացավ շուտ ներկայանալ։ Դժվար է միանգամից սկսել, արժեր որ ինչ-որ մի հատ հարց լիներ, բայց քանի որ սենց ենք սկսել, սենց էլ անենք, իհարկե այսօրվա մեր հիմնական նպատակը եղավ ֆիլմը, որը նվիրված է Երևան Քոչարին և նամանավան Երևան Քոչարի տարածական նկարչությանը։ Ֆիլմը իր չափերով փոքր է, բայց միշտ չի որ փոքր է, թույլ է, չէ, չափը երբեք կարևոր չէ, կարևորը նաև որ դա մեծ ինֆորմացիա է իր մեջ կրում տարածական նկարչության գաղափարի, այդպիսի դե հասկացողության մասին, որը հիմա շատ տարածված է, խոսում ենք, բայց Երևան Քոչարը դրա մասին խոսեց դեռ 20-ական թվականներում։ Ինչ ասեմ, ֆիլմը իհարկե նախաձեռնությունը սկսվեց մշակույթի նախարարությունից, Հայկ կինոստուդիաները արտադրողը համարվում, բայց այս դեպքում պետք է իհարկե տեղը տանք նաև Երևան Քոչարի հանգարանին, որտեղ այս գործը ի վերջո համատեղ ստեղծվեց, և այդ համատեղության մեջ է, որ ֆիլմը կարծում եմ շատ հետաքրքիր է ստացվել, որը դուք կտեսնեք, կտեսնեք և շատ մոտ օրերս, որտեղ ամսի 12-ին, այս ամսվա, ինչ ամսին, հուլիս ամսը 12-ին, Ոսկե Ծիրանի շրջանակներում պետք է տեղ ունենան, նրա պրեմիերան լինելու ֆիլմը։ Իհարկե ես բոլորիդ հրավիրում եմ, անպայման եկեք, որովհետև սա միայն այն չէ, որ դիտակ ֆիլմ դիտեք, մեկ անգամ եւս լսեք Երևան Քոչարի մասին, այլ դուք պետք է տեսնեք ավելի շուտ, ոչ միայն լսեք, որտեղ լսել երևի թե լսել եք, անպայման կտեսնենք այն ամենը, ինչի մասին այսօր խոսում է ամբողջ աշխարհը, և ինչ-որ մի տեղ, ինչպես մեր հայազգին պարզես հատուկ է, ոնց որ մեր խաչը լինի, մոռացություն տալով այն, թե ով ստեղծեց, ով առաջինը խոսեց այդ ուղղության, այդ ինչպես ասած գաղափարի մասին։ Հիմա չգիտեմ, ես շատ բան չեմ կարող ասեմ ֆիլմի համար, որտև ի վերջո ֆիլմը դիտելու համար է, և եթե հարցեր կլինեն, իհարկե ես կարծում ձեր մոտ հարցեր կտակեն ավելի ուշ ֆիլմը դիտելուց հետո, բայց այսօր մենք իհարկե խոսում ենք դրա մասին, ես կուզենայի ուղղակի փոխանցեի Լալային իմ խոսքը, որովհետև այդ ամբողջ այդ ուղղության և ամբողջ այդ ամբողջի մասին ավելի գեղեցիկ կարողանա ներկայացնել ինքը։ Տիկին Մարտիրոսյանը, գիտենք որ Մոնակո էքսպոն, որը առաջին անգամ էր, որ հայ արվեստը, հայ կերպ արվեստը ներկայացվեց այս արտ բիզնեսի բնագավառում շատ բարձր վարկանիշ ունեցող ցուցահանդեսին, և ներկայացվեց շատ, ինչ ասեմ, այս պատվավոր դժվարին և մի ժամանակ շատ պատասխանատու գործը իրականացրեց բարձր արվեստ կենտրոնի տնօրինությունը, նրա հիմնադիր տնօրեն Սարգիս Գրիգորյանի ջանքերի շնորհիվ։ Հայ կերպարվեստը ներկայացված էր, հայ կերպարվեստը այս ցուցահանդեսին ներկայացված էր դասականների և ժամանակակից նկարիչների ստեղծագործություններով։ Դասականներից նշեմ Հովհաննես Այվազովսկի, Սարյան, Կոջոյան, Լևոն Թութունջյան, Հակոբ Գյուրջյան, Քոչար, Փարաջյանով և, ինչպես ասեցի, ժամանակակից արվեստագետների ստեղծագործություններ։ Ինչն է նշանակալին, որ իհարկե մասնակցությունը շատ կարևոր էր, առաջի անգամ էր, որ այդպիսի, նորից եմ կրկնում, բարձր վարկանիշ ունեցող ցուցահանդեսին մասնակցում էր, մասնակից դարձավ հայ կերպարվեստը, բայց շատ ավելի պատվաբեր և ազգային մեծ հպարտություն է, որ Քոչարի ստեղծագործությունը, տարածական նկար, որ ներկայացված էր 27 թվականի տարածանկարը, արժանացավ Էքսպոյի, Արտ Մոնակո Էքսպոյի լավագույն ստեղծագործություն մրցանակին։ Իսկ որպեսզի դուք պատկերացում կազմեք, թե ինչ ստեղծագործություններ էին ներկայացված, մեկ-երկու խոսքով նշեմ, որ մասնակիցների թիվը 99 պատկերասրահներ ներկայացնում էին շուրջ 4000 արվեստի գործեր, դրանց թվում էր նաև Պիկասոյի, Մոդիլյանի, Բուտերոյի և աշխարհահռչակ, ինչպես դասական, այնպես էլ ժամանակակից արվեստագետների գործեր, և այս պարագայում իհարկե ևս
մեկ անգամ շատ հատկանշանական է, որ Քոչարի գործը ստացավ այսպիսի բարձր մրցանակ. Մրցանակը գտնվում է այժմ բարձր արվեստ կենտրոնի կենտրոնում, այս թանգարանային գիշեր մեր միջոցառման ժամանակ նրանք ժամանակավոր տրամադրեցին մեզ, իսկ առհասարակ այս առհասարակ մենք ինչ ենք, ինչպես սկսվեց, թե Ռուբեն Քոչարի եւս մեկ ֆիլմի պատրաստման նախաձեռնությունը ամեն ինչ կապված էր այս Արտ Մոնակոյի հետ, որտեղ չէին ճանաչում Քոչարին որպես արվեստագետ, եւ Ռուբենի ստեղծած ֆիլմը լրիվ ներկայացնում է Քոչարին որպես տարածանկարչության գլխավոր տարածանկարչության հիմնադրման գործում որպես գլխավոր դերակատար։ Առհասարակ Քոչարի տարածային 1923-36 թվականները նա ապրել ստեղծագործել է Փարիզում, և իսկ 1928 թվականին առաջին անգամ կազմակերպեց միայն իր անհատական ցուցահանդես, ուր ներկայացված էին 15 տարածական գործեր։ Սրանք շատ մեծ աղմուկ բարձրացրեցին Փարիզում, որը շատ բան տեսաց Փարիզում, իսկ Վալդեմար Ժորժը, այդ ժամանակակից արվեստի, ավանգարդ արվեստի մեծագույն գիտակներից, արվեստի քննադատներից մեկը, Քոչարի տարածական նկարչությունը համարեց եւ այդ մասին գրեց մի Քոչարը եւ տարածական նկարչությունը մի մենագրություն, որտեղ այդ գործը դասում է առհասարակ տարածական Քոչարի տարածական նկարչությունը դասում էր արտի արվեստի մեծագույն նվաճումների կողքին, եւ նրանունը նա դասում էր այնպիսի ավանգարդ արվեստը կերտողների շարքում, ինչպես էին Պիկասոն, Վրանկուզին, Արպը, Դելոնե ամուսինները, Լիպշիցը եւ շատ ուրիշներ։ Շնորհակալություն նման ֆիլմերի նկարահանումները, քանի որ կարծես թե հասարակության կողմից, նամանավանդ երիտասարդության կողմից մոռացվում են այսօր արվեստագետները ու մտավորականները հայ մեծանում։ Գիտեք, շատ ճիշտ նկատեցիք, եւ հարցնեմ, կարծեմ թե շուտ պետք է տրվեր, ոչ այսօր, շատ ուներ, ամիսներ, տարիներ առաջ, որովհետեւ մեր մշակույթի գործիչների գործերը իսկապես ճիշտ եք ասում, չի պրոպագանդում, չի մտնում մեր ժողովրդի մեջ, եւ ես օրինակը Էլիպտի բերեմ, քանի որ ի վերջո մեր թեման այսօր Երևան Քոչարն է, Քոչարի տարածական նկարչության մասին եւ այդ հանճարեղ մտածողության, այդ զրակացության արվեստի մեջ դրա մասին մեր ժողովուրդը համարյա թե չգիտի, ես հավատացած եմ, որ հիմա ձեր մեջ ընթացներից երևի 10-20% հազիվ կկարողանա իմանա դրա մասին, եւ անգամ լսած լինի, բայց թե ինչ է իրանից ներկայացնում, ինչի մասին են խոսում Քոչարը, դա ուղղակի ինձ համար եւ կարծում եմ ամբողջ ժողովրդի համար, եւ ոչ միայն Քոչարին է դա վերաբերում, դա վերաբերում է մեր մյուս մշակույթի գործիչներին, գրողներին, նույն գիտնականներին, որոնք յուտեր ունեն արած, որոնք ունեն հանճարեղ բացահայտումներ, բայց հետո պարզվում է, որ մեկը գալիս է մեզ նորից սովորացնում է, ցույց է տալիս, թե դա ինչ բան է, առ մոռանալով, եւ մենք էլ ենք մոռացել, ինքը երևի չի իմացել կամ գիտի թաքցնում է, գալիս են մեր վրա, ոնց որ ասած ծախում են այն, ինչ որ մենք ենք ստեղծել։ Այսօր Երևան Քոչարի տարածական նկարչությունը, այդ 3D-ը, հիմա անընդհատ պետք է օգտագործեմ 3D հասկացողությունը, որտեղ երբ որ ասում տարածական եւ դիզայն հետո ասենք, որ Քոչարը նաեւ 4D-ի մասին է խոսել իր այս մշակույթի, այս գործերի մեջ։ Ես ուզում եմ ասեմ, որ 3D օգտագործեն, որտեղ երբ որ ասում ենք տարածական նկարչություն, հիմա ինչ-որ հասկացողություն է, նամանալ, որ եթե չեք տեսե ինչի մասին է խոսքը, դրա համար ես 3D ասեմ։ Երբ տեսեք հենց հարցը նրա մասին, որ այսօր տեսեք Երևանում մի տեսակ բում է խոսակցություն, որ կինո Մոսկվայի դիմաց 3D գործ է նկարված։ Ես գիտեք ինչ, հիմա չեմ կարող քննովել կամ չգնահատել այդ արվեստագետին, որ եկել է այստեղ ցույց է տալիս իր ստեղծագործությունը, բայց մեր ժողովրդը պիտի դրա վրա չզարմանա, որտեղ մենք ավելի առաջ ենք անցած, մենք ունենք, եւ մեր կողքն է այն յուտ չասեմ, այն հասած արվեստի բանին հասած, որ հենց մեր կողքին է, բայց մենք դրա մասին չենք տեսնում, եւ մեզ գալիս են ցույց են տալիս 3D,
Mi pare că tot nachtiride ce? O te priden da lori uriș hascat sau cine n-am înaltima computer ne reperiți în mes ciste veți pe inch bani triden. Ima e pe cine mă scoa gedim la test mic numai n-ai triden. Amen e mic. De vezi da se mor da eli, ies or asumen, n-am amar ce mă sunt rați de ta gurzorin, ait bani pe noi. Ies in ciști hascat se cu ochi, ies uzmem ursi nerjo, urteșat ghita clinic. Și vor mincu nenc, bolor, bolor, tabial nenu nenc, oameni nici unenc, mi-e cochin, vor fi semen, discapez ghita chierevan. Ce vor, triden, în albațe, șutvanit, eu când era în cartean meci, ince da iranis ne ca asta. Dramatin era în meci, o să acționez, meci harțele în barțați, vei, de vei să-l da arten, mătațe, am ajuns halai, ar vesti meci, ai tascați o opțiune. Baiți, meci, inci orice gdezine, zarmața asta n-ai meci. Întri de năcare în China Moscovai, asta că am mai mult. Sunt vorbi și am înnachit Michelangelo în areț, pe țară, ca caracă, arăsta revela. Vorbi să ghidem ce ai soluțiune. E da, în perspectiva asta, soluțiune, a socat soluțiune, vorbi să mă șubar nevera, să nu deșergeam, dar am loc. Hatu chiar avea neșana pe torte, cât nu vezi, soluțiune, a scat soluțiune. E măcar vezi, e vezi, gorță, bolor, teselen. Oaki, el marca în mătat soluțiune. Anjanak Martik Gerv Aveli Kristonia, Aveli Havat Kune, Evier Dinke, Naiu, Esor Chigdez, Chig, Getin, Enkuzum, Horan, Andrik Lenken, Depidejo. E Buller, Amen Minnekar, Amen Minnekar, Gevarvesta Kangors, Buller, Artens, Kelsvez, Verazan, Dishajan, Virminche, Esor, Buller, Nenat, Poruțun, Aspat, Oțun, Mimot, Aveli, Mimot, Vat, Devasem, Kiskanul, Kinomatovatem, Sunt Kinoim, da, Octagon. Zargatsman vrea vorbesc norarakan nedrum catarat stăcțagostățion. S-a iscapes bațăr, zărperiune. Iev avelațnem naev vor gazma kirbicinere, cociarei a stăcțagostățiune între ele vorbesc logotip, vorbesc cortaniș, iev patcherel ain color art ep monaco expun govazdoh azdagreri, iev գովազդային պաստառների վրա, որոնցով ողողված էր քաղաքը այդ ժամանակ. Իսկ ասեմ նաև, որ նման պատվին, ասենք նախանցած տարի արժանացել էր Պիկասոյի գործը, իսկ անցյալ տարի Մագրիտի գործը. Մենք Թանգարանը, իսկ ես էլ իմ կողմից նույնպես հրավիրում եմ հատկապես լրագրողներին, եկեք մենք միշտ պատրաստ ենք ձեզ ընդունելու օրվա ցանկացած ժամի, անգամ աշխատանքային ժամերից դուրս, և մենք երկու ժամվա ընթացքում դուք կծանոթանաք այս մեծ արվեստագետի ստեղծագործական ընթացքին, թե հայ արվեստի արվեստի պատմության մեջ բացառիկ դերակատարում ունի Քոչարը, որովհետև ստեղծել է աշխատել է արվեստի բոլոր այս ճյուղերում, քանդակի, գեղանկարչության, գրաֆիկայի, եւ ոչ միայն աշխատել, այլ ստեղծել է գլուխգործոց աշխատանքներ, եւ դեռ մի բան էլ ավելի, մի նոր ուղղություն է ստեղծել, ինչպիսին տարածական նկարչությունն է. Ես ասում եմ 4-ը դե, որովհետեւ Քոչարի տարածական նկարներում կա բարձրություն, խորություն, լայնություն եւ նաեւ որպես 4-րդ դիմանսիոն ժամանակը, ժամանակ տարածությունը. Այնպես որ գիտեք, իսկապես պետք է գալ եւ ես ունեմ համաձայնություն բարձր արվեստ կենտրոնի տնորեն Սարգիս Գրիգորյանի հետ,
որ շուտով մենք այդ տարածանկարը, որը արժանացել այս բարձր մրցանակին, մի քանի օր, չգիտեմ քանի օր, բայց մի քանի օր կներկայացվի Քոչար թանգարանում, և համատեղ մենք ցույց կտանք ինչպես Ռուբեն Քոչարի գործը, այնպես էլ տվյալ ստեղծագործության վրա պատկերվածի սյուժեն փորձել ենք մեկնաբանել մի ֆիլմով, որը կոչվում է Առաջին մեղսագործություն, սակայն դրա մասին կխոսենք երևի մեր մյուս հանդիպման ժամանակ։ Այսօր ուղղակի նաև նշանակալից է այս գործը, որի մասին խոսում ենք, 27-ի մասին է խոսքը, և սա ամենայն դեպս մեզ համար ամենահին, ինչպես ասաց էքսպոնատն, ամենահին նմուշներ, առայժմ հայտնի, բայց մենք գիտենք, որ եթե 28-ին նա 15 գործով ցուցադրվել է, ուրեմն էլի գործեր են եղել, և կարծում եմ ավելի շուտ էլ եղել այդպիսի գործեր տարածական նկարչության։ Այնպես որ հենց ֆիլմի մեջ ամենեն կարևոր ինձ համար կետերից մեկը, ասելիքներից մեկը նա էր, որ շեշտվում է այնտեղ, և ես կուզեմ նաև, որ դուք իսկապես իմանաք շեշտվեք, թե Երևան Քոչարը ինչքան էր ժամանակից առաջ անցել, և որ խոսեց երեք չափումների մասին, երեք չափումներ նկարչության մեջ խոսեց, այն, որ միայն 50-ական թվականների վերջերին, երբ որ կոմպյուտերային այս տեխնիկան ստեղծեց, երեք չափում 3D-ն ստեղծեց, միայն այդ ժամանակ սկսեց խոսել, իսկ Քոչարը արդեն խոսել էր, տեսեք, քանի տարիներ առաջ, և ոչ միայն խոսել էր, այլ ինքը ցուցահանդես է արել, ստեղծագործել է, և կարծում եմ, որ շատ հետաքրքիր ստեղծագործել է։ Հիտական նկարության մասին, դրամայինքը բավական փոքր է, և ես աշխատել եմ շատ հակիր ճանել, որտեղ այսօր մեր այնքան դինամիկ, որ երկար խոսել մասին է խոսքը, ուղղակի այդ մեր նկարը, այդ մեկ ստեղծագործություն եղավ շարժառիթը, որ ֆիլմը ստեղծվեց, բայց այդպիսի անհատ կոլեկցիոներների մոտ այդ բոլոր գործերի մասին է խոսում, դա ոչ թե մեկ գործի մասին է ֆիլմը, այլ ընդհանրապես գաղափարի մասին է և հայտնագործության մասին, և դա հայտնագործություն է մասին, որտեղ իսկապես դա հայտնագործություն է։ Ֆիլմը ունի իր պատմական մասն ունի, ինչպես է եկել այդ ամենը, և այնտեղ կարևորը, որ խոսում է ամեն կարևոր հարցերից մեկի, այդ տարածական հասկացողության մասին, նրա մանիֆեստի մասին է խոսում, որը հրամասն էլ երևի թե չգիտեք, և անպայման պետք է իմանաք, որտեղ որդիներ 35 թվին մանիֆեստը հրատարակվեց, որ այդպիսի արվեստ գոյություն ունի, հիմնվեց, այսինքն, որտեղ ոչ թե ոնց որ ասում են, լավ խոսք չէ, խելքին զորտված բան չի, ինչպես հիմա շատերն անում են, այլ դա իսկապես արվեստի նմուշ է, և սա պետք է մտնի կյանք որպես իրական գործ արվեստի նմուշ, ինչպես իմպրեսիոնիզմ է, ինչպես չգիտեմ, դադայիզմ է, սյուրեալիզմ է, և այսպես է կա տարածական նկարչություն, հասկացողություն, ուղղություն, և այդ մանիֆեստի մեջ նշված են այն մարդիկ, ովքեր և հավատում են, և փորձել են անել, և այդ բոլոր այդ մարդիկ այդ մանիֆեստու մեջ նաև տեսնում ենք Քոչարի անունը, և տեսնում ենք, թե ինչպես է գնահատվում Քոչարի ստեղծածը, և ինչպես Լալան հիմա նշեց, Վալդեմար Ժորժի խոսքերն են դրան, որ Քոչարը քանի տարիներ առաջ արդեն խոսեց տարածական նկարության մասին, դա մոտավորապես մի 14-12 տարի առաջ, նա արդեն խոսել էր դրա մասին և ստեղծել էր նմուշներ, և միայն այդ թվին նոր կարծես ձևավորվեց այդ հասկացողությունը, այնտեղ նաև կտեսնեք քանդակագործության մասին խոսք, որը նույն այդ մանիֆեստի մեջ է նշված, և շատ բան կհասկանաք, թե Քոչարի ստեղծագործությունները այդ բացվածքներով, որ տեսնում եք, և կարծես թե հայ ժողովրդի համար զարմանալի է դառնում, որը հետ զարմանալի չէ, որտեղ էլի հայ մարդն է ստեղծել, էլի մենք ենք ստեղծել, երբ որ ասում ենք Երևան Քոչարը, չմտածենք, որ դա մի հատ անհատ իհարկե անհատ, բայց դա ժողովրդի արդեն ընդհանուր հասկացողությունն է, մենք էլ ստեղծել ենք, Քոչարը եղել է մեր դրոշը, բայց դա մենք ենք ստեղծել, դրա համար մենք պետք է մեր արժանիքը և մեր հասածը, մեր հաջողությունները աշխարհում, գիտության մեջ, արվեստի մեջ, ամեն բնագավառում պետք է իմանանք և գնահատենք, և կարողանանք ասենք, և երբ որ մեզ մոտ գալիս են և մեզ ինչ-որ բան են սովորեցնում, դե ասենք, սովոր, ախր մենք ենք սովորած։
չէ, մեզնից է սկսվել, ոնց ես գալիս ինձ սովորեցնում։ Բայց այն վիճակում ենք, որ պարզվում է, որ պետք է կան այն ինչ որ մենք ունեցել ենք, էլի մեզ սովորեցնեն։ Մի խոսքով, ինչ մաս ասում եմ դրա մասին եմ, եվ ես դա արել եմ իսկ Հոչարի մասին, մենք իսկ հոչարի մասին ենք խոսում, բայց այն ամեն ինչ որ մենք խոսում ենք, այդ անկյունից, այդ պրիզմայի միջից, տեսեք նաև մեր բոլոր ստեղծագործողների մասին, բոլոր։ Պարզ աստծո այսօր գոնե Փարաջանովի մասին խոսում են, այդքան խոսում են, դա արդեն դառավ մոդա։ Շատերն են ուղղակի խոսում են, բայց մի մոռացեք նաև Փարաջանովի կողքին կան, Փարաջանովի ինքը օդից չհայտնվեց հայ ազգի մեջ, նա ուներ հիմք, նա ունի բազա, որի վրա է ստեղծվում, նա բազան է տեսեք, ովքեր էին, ովքեր եղան, մենք դրանց պետք է չմոռանանք մեր հիմքը, արմատները։ Բոլորը, բոլորը, սկսած գրականության աշխարհում, գիտության աշխարհում, բոլորը, այդ բոլորի հավաքածուն են։ Ես դրա համար եմ ասում, որ երբ որ ասում ենք Երևան քոչար, պետք է չհասկանան միայն անապին, պետք է դրա մեջ տեսնենք մեր ժողովրդի հաջողությունը։ Այդ ձեր տրամաբանությանը հետևելով, ուրեմն որ մոռացվում են, այսինքն դա ի՞նչ ավելի։ Մոռացքը մենք մեզ ենք մոռանում, ուրիշ խոսքով։ Մենք մոռանում ենք մեզ, մոռանում ենք ով ենք, որտեղից ենք եկել։ Դա ալևս չի դա։ Կարծում եմ, թե հետաքրում է, բայց այդ հետաքրողին պետք է մեկը մի բան ասի, թե չէ։ Դրա համար դպրոցներ կան, դրա համար ուսուցիչ հասկացողություն կա։ Այսօր մենք մոռացել ենք ուսուցիչ, թողել ենք, մեզ սովորացնում են, որ կոմպյուտերով ամեն ինչ կարող ես իմանալ, չես կարող իմանալ, մենք օրինակ տեսեք նայում ենք, օրինակ գիտենք, թե Դավիթը ինչ տանջանքներով ստեղծեց Միքելանջելոն, բայց չգիտենք, թե Քոչարը ինչ տանջանքներով ստեղծեց Սարհատի Դավիթը, որտեղ Սարհատի Դավիթի արձան ինքը մի ամբողջ պատմություն է, մի ամբողջ սերունդ է տարել, որտեղ նա 39 թվին առաջին անգամ բարձրացավ, ինչպես ասում են, դեմ, հետո իջավ այն ժամանակվա թեթև ձեռքերով և միայն 59 թվին նորից վերակառուցվեց, այսինքն այդ 20 տարիները, որը անցան, այդ ամբողջ այդ 20 տարիները պայքար էր եւ մարդկային զոհեր էին, մարդկային կյանք էր տրվում դրա համար եւ վերջապես արցանը կանգնեցվեց, բայց արցանի ֆոնի վրա մենք տեսնել ենք մեր ամբողջ այդ ժամանակաշրջանը, այն մարդիկ, ովքեր կային եւ ելի եմ ասում, Սարհատի Դավիթն իհարկե Երևան քոչարը ստեղծեց, բայց մենակ չստեղծեց, նրա կողքին կային այնպիսի մարդիկ, դեմատ նայեք ինչ շրջան, Իսական կար, Սարյան կար, Դերենիկ Դեմիրճյան կար, ում ասեմ, որ մեկն ասեմ, բոլորն այդ ժամանակ են եղել, եւ այդ մարդիկ բոլորը շփվել են իրար հետ, մեզ նման չեն եղել ամեն մեկը միակրումում հեռուստատեսության առաջ, մարդիկ շփվել են, խոսել են եւ դրա համար ստեղծվել են այդպիսի արժեքներ, էլի արդյոք։ Հա, իհարկե, երբ կլինի, դա էլ արդեն դեռևս աշխատում է, չասենք, հա, ասեմ, Ռուբեն Հովսեփյանն է, բայց ես կարծում եմ, որ ինչպես Քոչարն էր հավաքական կերպար, ինչպես Սարհատի Դավիթն է հավաքական կերպար, այնպես է սցենար պետք է հավաքական կերպարով ստեղծվի։ Ռեժիսոր դուք եք։ Հավատում եմ հլը, որ դրա։ Մի հարցային է, մրցանակի անունը կարգնշեք։ Քոչարի 1908 թվականի տարածանկարը, որ
լավագույն ստեղծագործություն 20-րդ դարի կերպարտեստի զարգացման ընթացքի վրա նշանակալից որարական ներդրում ունենալու կանգնի պետությունը պետք է լինի հետևադրսի գործը առանց պետության ողնավորության միջամտության դրանք չեն լինում անպայման բայց իհարկե ինքը բավական արժեքավոր թանկ կլինի ինչ իմաստով որտեղ ի վերջո ռետրո է ժամանակաշրջան է արդեն բաց է չէ քաղաք մեքենա հագուստ դա բավական մեծ գումարների մասին է խոսքը բայց իհարկե նորելու քոչարի կերպարանը ձեզ հարցնում դուք տեղյակ եք որ քոչարի այս աշխատանքը Երևանի Երևան տեղադրված է այսպես տեղադրված է մատենադարանի նորակառույց շենքի սրահում այդ հիմա տեսեք տեսել եք, այսինքն դուք մատենադարան մտնելուց հենց տեսնում եք եռաչափ ստատիկան ասեք այդ ադոնա գնա մատենադարան մտի հետո արգելի ուրախ կարի մեր երեխեքները